Crystalline, Hamov Jur, Patmakan Akhpyurits. Ասես պարոն Սարգսյանն եմ ուզում ուղղել կոնկրետ, ակնհայտ է, որ Թուրքիան լինելով անգամ ՆԱՏՕ-ի անդամ, ինքը ունի իր թուրանական ծրագիրը, եւ նա ոչ մի բանի առաջ կանգ չի առնի, անգամ Ղրիմի մասին էլ խոսքը գնում, Ռուսաստանը զբաղված է Դոնբասի պատերազմով, ինչպիսի դիվիդենդներ մենք կարող ենք շահել, եթե Թուրքիային հանկարծ չկարողանա սանձել Ամերիկայի Միացյալ Նահանգները, այսինքն այդ թվում նաև ՆԱՏՕ-ն, բոլորս գիտենք, որ Ամերիկան մեծ ձայն ունի այդ կազմակերպության մեջ, բացի Անգլից, եւ ինչ կարող ենք այդ պահին մենք ձեռք բերել, երբ Թուրքիան չի ենթարկվի ՆԱՏՕ-ի պահանջներին, ինչին որ գնում է հիմա, ինչ քայլերի որ հիմա ակնհայտ տեսնում ենք, բոլոր դիտակից մարդիկ դա տեսնում են, եւ կարող ենք արդյոք մենք փոխարինել B պլանը Վրաստանից մեր երկրում, քանի որ ակնհայտ տեսնում ենք, որ վրացիները մեկնարին են խփում, մեկ մեխին, ու նրանք խաղում են երկդիմի խաղ, ինչպես ամբողջ պատմության ընթացքում իրենց։ Շնորհակալություն։ Թուրքիան, Էրդողանական Թուրքիան, ինչպես արդեն նշեցի, իրապես տարբերվում է ցանկացած այդ տեսակի եւ այդ ժամանակաշրջանի Թուրքիայից։ Թուրքիայի նախագահ Էրդողան աշխարհի ամենա մարդն է։ Ինչ ուզում անում է, որտեղ ուզում անում է, եւ դրա համար երբեք չի պատժում։ Սիրիայում մտնում է ցեղասպանությունը կազմակերպում, մտնում է Իրաքի ինքնիշխան տարածք, քրդերի նկատմամբ ամեն ինչ գիտեք ինչեր է կիրառում, Վաշինգտոնի կենտրոնում ծեսում Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացին ու դրա քաղաքացին ու դրա համար չի պատժվում։ Ռուսական ինքնաթիռը խոսում եւ մեզ հաշվում չի։ Իսկ ինչու՞։ Որովհետեւ ինքը ունի շատ ուժեղ բանակ առաջին հերթին, որովհետեւ ինքը դարերա դա տարածաշրջանային լուրջ խաղացող եւ ըստ էության ինչ մահմեդական աշխարհ։ Ինչու՞ այն մահմեդական, ինքը առաջնորդ է ոչ միայն մահմեդական աշխարհի, այլ նաեւ փորձում է դառնալ, այլ նաեւ լուրջ առաջնորդ է մեր տարածաշրջանում ամենատարբեր պրոցեսներ նախաձեռնելու գործում։ Հիմա Թուրքիան նորից է ասում, ինքը ունի հստակ պլանը, գնում է դեպի մեծ Թուրան կոչեն կամ ինչ-էլ որ կոչեք, ինքը ճանապարհով է գնում։ Այստեղ ամենակարևորը հենց այդ Սյունիքի գործումն է, ինչի Սյունիքը, որովհետեւ Սյունիքը բոլորի համար խնդրահարույց է, Սյունիքի ցանկացած տեսակի կարգավիճակի փոփոխություն, որտեղ Սյունիքը Իրանի համար ոչ միայն արտաքին սահման է, այլ նաև Իրանի եւ ԵԱՏՄ-ի միակ ցամաքային սահմանն է։ Դեպի ծով դուրս գալու միակ տարբերակն է, եթե ինքը ուզում է դուրս գա Թուրքիայից անկախ ձևով, սևծով դուրս գա Թուրքիայից անկախ ձևով։ Հիմա եթե Իրանը կորցնում է իր արտաքին սահմանը, ինքը ազդեցության տակ անգրում ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայից, սա լուրջ քննիր է իր համար, դրա համար էլ այսօր Իրանական բանակը կանգնած է Նախիջևանում։ Եվ բնականաբար կան աշխարհի պետություններ, ում ռազմավարական պլանավորման մեջ նշված է, որ շատ լավ կլինի, որ Իրանը զրկվի արտաքին սահմաններից։ Ակնհայտ է, չէ՞։ Հիմա Իրանն էլ հասկանում է, որ հիմա մի բացառիկ իրավիճակ է ստեղծվել, երբ որ ինքը արտաքին սահմանից զրկվելու խնդիր ունի։ Այդ թվում նաև Ամերիկայի համար է, չէ՞։ Բնականաբար առաջին հերթին Միացյալ Նահանգների թիվ 1 մրցակից է Թշնամին Ախոյանը, հիմա Իրանն է։ Այնպես որ այս ամեն ինչը հաշվի առնելով, բնականաբար նաև պետք է հաշվի առնել, որ բոլոր այս պետությունները ունեն թե ընդհանուր շահեր ամենատարբեր ոլորտներում, թե հակասող շահեր։ Եթե մենք ունենայինք ադեկվատ դիվանագիտություն, ճիշտ գնահատեինք ռիսկերը, ճիշտ հասկանայինք, թե որ պետության հետ որ ոլորտում կարող ենք համագործակցել, բնականաբար կարող ենք։ Ես շատ փոքր հասարակ օրինակ բերեմ։ Ես պատերազմից մոտ 6-7 ամիս առաջ Հայաստանի իշխանություններին ասացի, առաջարկեցի ստեղծել հակահաբեկչական կենտրոն, որը նաև Միացյալ Նահանգներում ունեցած հանդիպումների ժամանակ ասացի, որ մենք մեծ արժեքով կֆինանսավորենք այդ կենտրոնը։ Ես այդ առաջարկը փոխանցեցի, ասացի այն մարդկանց հետ խոսեք, իրանք պատրաստ են ֆինանսավորում տալ։ Մի քանի ամիս անցավ, ինձ ասացին, պատասխան ուղարկեցին, որ Հայաստանը ահաբեկչության խնդիր չունի։ Հետո պատերազմի օրերին ասում են կարա՞ք է դրանով ինչ-որ մի բան անել, բնականաբար արդեն ուշա, բնականաբար ոչինչ անել չես կարող, բայց ինչ-որ մի մասն էլ կմտածի, թե միգուցե ռուսներից վախեցան, որոշեցին, որ միգուցե ռուսներ դրանում կարող են խնդիր տեսնել, ահա ահաբեկչությունը աշխարհին բացառիկ ոլորտներից է, որ ամերիկացիներն ու ռուսները համատեղ աշխատում են։ Հիմա դու դրա մեջ եթե կարայիր, մտնեիր, որպես շահառու, որպես ահաբեկչությունից կորած, ինչի՞ է հնարավորությունը բաց թողեցիր։